կրթապանակ։ Ասում է միություն կազմեք, այո, ՀԶՈ-ների հետ միություն։ Ասում է գուբերնիա կուզեք դառնալ։ Սուտ է խոսում։ Ստախոսությամբ հիմա էլի չեմ հասկանում ինչ գործ են կարել։ 12 տարի հետապնդման է Վարդան Ղուկասյանը ենթարկվել, հիմա էլ նոր գործ են կարել։ Չեք հասկանում ինչ գործ էր։ Ձայնագրության վերաբերյալ։ Ինչ ձայնագրություն, ես չեմ հասկանում, մի վայրկյան էլ լսեց ձայնագրություն, մի խշ խշ խշ, մի ձայնագրություն բերեցին նոր բան Բագրատ Սրբազանի համար։ Հետո տեսաք ինչ էր եղավ, արհեստական ինչ ուզեն սարքեն։ Այսինքն Ղուկասյանը լսել է դա։ Ինչ գործողություններ էր իրականացնում։ Թղթաբանություն են ուզում, թղթեր մեկ էլ տրամադրում ենք։ Քաղաքապետը երբ է քաղաքապետ տարը դա սա, բայց փաստացի տեսել են դա, հա, հեռուստատեսության բավականով, ամեն ինչով։ Հետո չգիտեմ ինչ գործեր են բերել մեզնից էլ առաջ բան, ասեցի մանեք եք գտեք։ Քաղաքաշինության բաժնից մարդիկ են տարել։ Իսկ եթե 4 միլիոնի պատմություն է կաշառակերության հարցով։ Ընդհանրապես տեղյակ չեմ, ես չգիտեմ ինչ է կատարվում, դա ասում եմ այդ չաթ տիպի ասածը ինչ է, դա կեղտոտությունը ինչ ասես կարող է սարքել, ինչ ասես։ Ձայնագրությունը հասել է լսել։ Չէ, չի էլ լսել, չի էլ լսել։ Արդյոք ինքն է, թե չէ։ Չէ, չի լսել։ Իսկ Երևան գնալու եք, ինչ գործողություններ են հաջորդելու։ Երևան հասնենք, մենք հիմա մեր ձայնը բարձրացնենք, աղաղակենք, պահենք մեր քաղաքապետին, իր բաները հերիք է, պասիոնն է ժողովուրդ, պասիոնն է, պահեք, չեք թրկանաք։ Չէ, ճիշտ է։